Այժմ լրացնում ենք մուտքի քարտ, նշիր 3 բան, որ հիշում ես նախորդ դասից, նշիր 2 բան, որ կարևորում ես, նշիր 1 բան, որ կուզեիր այս դասին կրկին անդրադառնալ։ Ձեր թերթերի վրա գրացեք այս հարցերի պատասխանները և միասին կքննարկենք։ Ձեզ տրվում է 3 րոպե ժամանակ սրա։ Նշի 3 բան, որ հիշում ես նախորդ դասից։ Լսում եք։ Առանց պահպանել քիմիական լաբորատորիայում աշխատելու անվտանգության հիմնական կանոնները։ Շատ ապրես։ Որ քիմիական նյութերը հաղթեսել չի կարելի։ Շատ ապրես։ Ինչ ենք հիշում նախորդ դասի Ստեփան, որ սպիրտարիոսը չի կարելի փչելով հանգցնել։ ապրես։ Լսում ենք Հովհաննես։ Քիմիական փորձարարական գիտությունը։ Շատ ապրես։ Լսում ենք Մարտին։ Չի կարելի սպիրտարիոսը մյուսին վարել։ Շատ ապրես։ Մի սպիրտարիոսով մյուս սպիրտարիոսը չի կարելի վարել։ Նարէ ջան։ Թութիկների հետ աշխատելու համար նախատեսված են հատուկ բաժակներ, կոլբեր և գլաններ։ Շատ ապրես, Նանե։ Փորձերի միջոցով սինթեզվում են նոր նյութեր։ Շատ ապրեք։ Այժմ նշենք 2 բան, որ կարևորում եք։ Օրինակ ձեզ համար ինչն է կարևոր այս դասից։ Լսենք։ Որ քիմիագիտությունը նյութերի դրանց կառուցվածքի մասին։ Շատ կարևոր է ապրես։ Ավելի Որ սպիրտարիոսը հանդիսում է թասակով։ այո, հանդիսում է թասակով, չի կարելի փչել։ Ստեփանիներ ձեռակերտ եւ բնական։ Կարևորում ես լավ։ Պահպանել քիմիական լաբորատորիաներում անվտանգության կանոնները։ Ապրես, Արայիկին էլ լսենք։ Նախածման ենթակա ապակել քիմիական համակարգերը պատրաստված է հատուկ ջերմային ապակություն։ Որը չի ջարդի, թե մենք տաքացնենք այն։ Հովհաննեսին էլ լսենք։ Քիմիական նյութերը չի կարելի հանդիսել։ Շատ ապրես։ Եվ երրորդը, 1 բան, որ կուզեի այս դասին կրկին անդրադառնալ։ Կա արդյոք որևիցե հարց, որին կուզեք անդրադառնալ անհասկանալի մնացել։ Ասա Նանե ջան։ Ինչն է պատճառը, որ չի կարելի սպիրտարիոսը Փչելը։ Ես որ դուք փչես, այդ կրակը կարող է ուժ գնանալ եւ խոդեն քարել։ Որտեղ սպիրտ են ջերմեցված, չէ՞։ Նստի։ Հիմա նոր դաս ենք սովորում, ինչպես օգտագործել լաբորատոր սարքավորումները էլեկտրոնների եւ յուրաքանչյուրի մոտ դրված կա լաբորատոր սարքավորում։ Տեսանյութը դիտելուց հետո դուք խմբերով կփորձեք հավաքել սարքավորումները եւ նկարագրել ինչ սարքավորում է ձեզ մոտ դրած։ Դիտենք, այժմ դիտենք փորձը։ Տաքացման և չորացման համար քիմիական լաբորատորիաներում օգտագործվում են գազայնիչներ, էլեկտրական սալիկներ, բաղնիքներ, չորացնող պահարաններ և այլն։ Բամբակի պատրույգը, որը տեղադրված է սկավառակով խողովակում, իջեցնեն հեղուկամանի մեջ։ Արված է հավաքել լաբորատոր սարքավորումը և ներկայացնել ինչ լաբորատոր սարքավորում է դա։ Սկսեք խմբերով աշխատել, ես կմոտենամ ձեզ և օգնեմ։ Պանեք աշխատանքային ջուրը զգուշորեն բացեք, Անի ջան, զգուշորեն բաց։ Ներկայացնում են իրենց աշխատանքը։ Սկսենք։ Նանե ջան, ներկայացրու քո խումբը ինչ է կատարել։ Մենք հավանգի միջոցով մանրեցրինք կավիճը, ապա ստեղծեցինք կավիճի և ջրի խորհուրդ և
խառնեցինք այս ապակե ծովիկի միջոցով։ Ապա ստացված խառնուրդը լցրեցինք։ Հանի, որ քեզ չխանգարի, ծողիկն է կարող ես հանել, խառնում ու հանի։ Շատ ապրես։ Ապա ստացված խառնուրդը մենք լցրեցինք ֆիլտրե թղթի վրա։ Եվ ինչ ենք նկատում։ Եվ այսպես մենք նկատում ենք, որ ինչպես է կավիճը առանձնանում ջրից։ Շատ ապրեք, բոլորին ցույց տանք, տեսեք։ Իրանք դու տեսնենք, այսպես տեսեք ֆիլտրվում է եւ մաքուր ջուր է գալիս։ Շատ ապրեք։ Ձեզ մոտ է ստացվեց, դուք էլ եք խառնել, դուք էլ կարող եք ֆիլտրել։ Այստեղ ունենք խումբ բաժանիչ, ովքեր բաժանիչ ձագար են օգտագործել, պատմեք ձեր աշխատանքի մասին, ինչ լաբորատոր սարքավորում ունեք դուք եւ ինչ փորձ կատարեցիք։ Մենք բաժանիչ սարքի միջոցով կարող ենք ջուրը առանձնացնել բուսական յուղից։ Դիտարկեցինք, թե ինչպես է բուսական յուղը մնում վերևում, իսկ ջուրը իջնում ներքև։ Եվ միայն ջուրը կարող ենք առանձնացնել Բուսական յուղից։ Մոռացած բացել կապալիչը, որպեսզի ձեր փորձը ստացվի։ Ուշադիր։ Սպասեք, թող։ Հենց որ հասնում է յուղի սահմանում, բուսական յուղի սահմանում, ամուր փակում ենք, դնում ենք կափարիչը, շատ Եվ ապրես։ բուսական յուղը մնում է Փաստորեն, դուք ինչ լաբորատոր սարք օգտագործեցիք, բաժանիչ սարքը։ շատ ապրեք։ Լսում ենք ձեզ, դուք Մենք ուսումնասիրում ենք սպիրտարիոսը, այս փորձանոցի մեջ դրված է բամբակե պատրույթ, որը վառվելի է սպիրտի միջոցով, սպիրտը լցված է 2-3 չափով, իսկ բամբակե պատրույթը մենք 5-ից 6 մմ վերև ենք հանել, պետք է վառենք այս բամբակե պատրույթը եւ մոտեցնենք ջրով լի փորձամանը, որպեսզի այն վառվի եւ եռացի։ Փոխանցիր թող քո գեներներ վառեն սպիրտարիոսը։ Եւ մոտեցնում ենք, որպեսզի այն եռանա։ Մինչև Կարինեի մոտ կեռավ, կասես ինչպես պետք է հանգցնես սպիրտարիոսը։ Սպիրտարիոսը պետք է հանգեցնել անվտանգության կանոններից ելնելով հասակի միջոցով։ Շատ ապրես հանգցրու։ Դու էլ կարող ես հանգցնել ձեր սպիրտարիոս զգուշորեն, շատ զգուշ պետք է մոտենանք։ Շատ ապրես, տեսնենք։ Այդ տեսնում եք, որ ջուրը արդեն սկսում է տաքանալ, գոլորշի է դուրս գալիս։ Արդեն կարող ես հանգցնել, դու էլ կարող ես հանգցնել, կարելի է, չէ, կարելի է Որ չի կարելի, քանի որ շատ վտանգավոր է, մենք հանգեցնում ենք այս հասակի միջոցով։ Մենք հավաքեցինք կալանը բոլոր մասերով։ Դետալները տեղադրեցինք այնպես, թե ուղիղ եւ ուղղահայաց։ Եվ տեսնում ենք, որ աշխատում է կալանը։ Ինչ դետալ ես օգտագործել։ Մեր կալանը կազմված է օղակից, թաթից եւ բռնակից։ Եվ ինչ ես անդրացրել։ Մենք Փորձանոտ, փորձանոտ, կոլբա եւ օղակ։ Ապրես։ Եւ վերջին խումբը ունի թորման սարք։ Լսում եք ձեզ, ներկայացնում ձեր սարքը ջուրը։ Բացը ջուրը։ Կոլբայի մեջ դպրել ենք ծորակի ջուր։ Այրեցինք սպիրտարիոսը, ջուրը սկսում է եղալ։ Ջուրը սկսում է գոլորշիանալ եւ գոլորշին անցնում է խողովակներով եւ մտնում սառնարան, որտեղ սառը ջրի հոսքը վերածում է հեղուկի։ Սառնարանից դուրս եկող մաքուր հեղուկը լցվում է ընդունիչ տարայի մեջ։ Ապա մի ուշադիր երեխաներ տեսեք, արդեն թորման process սկսվել է։ Կասես ջերմաշճանը ձեզ մոտ ջերմաշճան։ Կարող է ջերմաչափով էլ տեսնել, ասեն ջուրը եռում է 100 ջերմաշճանում, տեսնում եք կաթիլները, որ արդեն թորված ջուրը առաջանում է։ Դուք էլ կարող եք արդեն ձեր սպիրտարիոսը հանգցնել, ինչպես պետք է հանգցնեք սպիրտարիոսը։ Հասապետ։ Շատ ապրի, արդեն դիր վրանք։ Անդրադարձ կատարենք մեր դասին աննավարտ նախադասությունների միջոցով։ Ես փոխեցի իմ վերաբերմունքը։ Քիմիական նյութերի հանդեպ։ Հայտնի դարձավ, որ Արամ Որ թասակը
կարելի փչելով հանուց։ Ոչ այդ հասակը այս սպիրտայոցը շատ ապրես, այդ հասակով պիտի հացնի, ապրես դու, շատ ճիշտ է։ Մեր փորձից մեզ հայտնի դարձավ, որ մենք բուսական յուղը առանձնացնում ենք ջրից։ Ահա, այսինքն սովորեցիք ինչպես հեղուկը առանձնացնել հեղուկից, անհամասեր խարույկի դեպքում։ Ինձ հայտնի դարձավ, որ Վլադիմիր ջան, ինչ հայտնի դարձավ քեզ։ Ինձ հայտնի դարձավ, թե ինչպես է կավճաճուրը դառնում մաքուր։ Շատ ապրես, ինչպես դարձավ։ Մենք ունենք հատուկ ֆիլտրատուր, մենք սկզբում շարքում ենք աղիճը, Ֆիլտրի թղթի միջոցով դու կավկե ջուրը առանձնացրեցիք, ասա, Մարտին ջան։ Շատ ապրես դու։ Ես զարմացա, տեսնեք, ես զարմացա։ Այ ինչ որ բան զարմացրեց ձեզ այս դասի ընթացքում։ Թորաժում կարող եք ստանալ։ Դե ասա։ Ես զգացի, որ ինձ զգացիր այս դասի ընթացքում, զգացնում արտահայտիր։ Հետաքրքրություն։ Հետաքրքրություն, ինձ զգացի, ես հաստատեցի կապ։ Լսում եք։ Ես հաստատեցի կապ քիմիական փորձերը առօրյա կյանքի հետ։ Շատ ապրես, օրինակ առօրյա կյանքում ինչ փորձ կարող ես օգտագործել։ Օրինակ բուսական յուղը առանձնացնել ջրի։ Այն աշխատանք, պարագրաֆ 1-4, լաբորատոր սարքավորումների օգտագործումը, H24